Որքան որ ես կարողացել եմ ճանաչել ձեր կերպարը, դուք ունեք արդարության սուր զգացողություն։ Երբեք չեմ սիրել սխալը։ Դուք չհանձնվող տեսակ եք։ Կամ պետք է լիներ առաջինը, կամ ընդհանրապես չլիներ։ Հիշում եք ձեր առաջին հաղթանակը դատարանում եւ ձեր զգացողությունները։ Այնքան հուզված էի, որ ասեցի ես հաղթեցի, որ կարծես ուշաթափվեցի։ Ինչպես եք ձեր դեմ դիմաց նստած քաղաքացուն մղում անկեղծության։ Ուզում ես, ասում եմ, դրական արդյունքներ ունենանք, ասում է, այո, իհարկե, ուրեմն փորձիր ինձ չստել։ Ինչպիսին է ձեր հոգեվիճակը դատական նիստից առաջ։ Խնդրում եմ, որ Աստված տա ինձ իմաստություն, իմաստություն, իմաստություն։ Ինչպես եք կարողանում ձեր սթրեսը կառավարել։ Ես նկարում եմ, խզմզում եմ, եթե շատ մուգ եմ արել, ուրեմն բարդ է, իսկ եթե ինչ-որ սենց պարզ, արդեն գործն էլ է պարզ։ Իրավաբանության մեջ մի ստորակետը կարող է մարդուն տանել կործանման։ Մի ստորակետը նաև թագավորի հրամանով մարդ է կախաղան հանում։ Որն է ձեր ստրատեգիան։ Լինել զուսպ, լինել ռազմավար, շատ չխոսել և վերջում հարձակվել։